Ահնիձորցի Միլենան մարզի ղեկավարին առաջինն է ցույց տալիս գյուղի նորակառույց մանկապարտեզում իր և իր ընկերների համար նախատեսված խաղալիքներ։ Հոգալային երեխաների կրթական կարիքներ, ովքեր բնակվում են հեռավոր գյուղական վայրերում, որտեղ առկա կամ հասանելի չեն պետական նախադպրոցական կրթական հաստատությունները։ Կառավարության և ՅՈՒՆԻՍԵՖ-ի միջև կնքված 2016-2020 թվականների համագործակցության պայմանագրի շրջանակներում գործող մոդելի նպատակն է։ Առաջին նախակրթարանը բացվում է Ահնիձորում, որտեղ նոր ուսումնական տարում 8 սան կստանա նախադպրոցական գիտելիքներ։ 1 2 Հետո 6 Ահնիձորցիները կարևորում են հաստատության ստեղծումը գյուղում, ընդգծում, որ երկու տասնյակից ավելի իրենց երեխաները նախադպրոցական պայմաններ չեն տեսել։ Անպայման տարբերում է, որովհետև ինքը ավելի ազատ ազգում, իրան չկաշկանդվում։ Գիքորի տարանք քաղաք, որ նստել վերկենալ սովորի, չէ։ Այս երեխեքը մանկապարտեզում նստել վերկենալ են սովորում, դպրոցին նախապատրաստում են, գոնե դպրոցում նստելու ձևը իմանում են, արտասանել, ասենք տարաճանաչ կամ հաշվել, իմանան այդ բոլորը։ Տասնյակ տարիներ մարզի մարզամայքում ևս նախակրթարան չի եղել, այստեղ էլ մեծ ոգևորությամբ են խոսում արդեն գործող կառույցի կարևորության մասին։ Մարզեցի 16 սան հասցրել է հաշվել սովորել տարբեր տարվա եղանակներն ու գույները։ Սա կարմինա, սա կանաչնա, սա դեղին։ Երեխաները գիտեն գույները արդեն, իրենք կենթանիները վայրի և ընտանի տարբերում են, մրգեր, բանջարեղեններ, դրանք արդեն հասցրել ենք սովորել։ Մանկապարտեզը շատ կարևոր է երեխաների կյանքում, նրանք թե գիտելիքներ են ձեռք բերում, թե փորձ, որպես արդեն դպրոց հաճախելու ռեժիմին ծանոթանում։ 2017 թվականի մայիսին ՅՈՒՆԻՍԵՖ-ը համայնքների ֆինանսիստների միավորման քայլ առ քայլ բարեգործական հիմնադրամի և Թումանյանի բազմաբնակավայր խոշորացված համայնքի հետ ստորագրեց փոխմբռնման հուշագիր։ Հեռավոր բնակավայրերում այլընտրանքային նախադպրոցական կրթական ծառայությունների մշակման և իրականացման վերաբերյալ հուշագրի շրջանակներում նախատեսվում էր համայնքի 4 բնակավայրերում Ահնիձոր, Մարտ, Շամուտ և Աթան նախադպրոցական կրթական ծառայությունների բացումը։ Այսօր ծրագիրն արդեն իրականություն է։ Ծրագիրը կյանքի չէր կոչվի, եթե պատրաստակամ չլինեին տարածքային կառավարման և զարգացման նախարարությունն ու Լոռու մարզպետարանը, ասում է Մանկի մանկական հիմնադրամի Հաստանյան ծրագրերի ղեկավարը։ Գյուղական համայնքների երեխաները հիմնականում զրկված են լինում այն ծառայությունները ստանալու հնարավորությունից, որոնք կան քաղաքներում։ Այդ պատճառով մենք խիստ կարևորում ենք լեռնային հեռավոր համայնքների երեխաների համար նախադպրոցական կրթության հնարավորություններ ստեղծելու։ Եվ հրաշալի է, որ ինչպես նախարարությունը, այնպես էլ մարզպետարանը պատրաստակամ են ու աջակցող։ Խոշորացված համայնքում կառավարության և միջազգային կառույցների աջակցության ծրագրերը պարբերական բնույթ են կրելու, վստահեցնում են տարածքային կառավարման և զարգացման նախարարության պատասխանատուները։ Մարզի ղեկավարն էլ շեշտում է, որ բազմաթիվ արվելիք ծրագրերի մի մասն է սա։ Մայանենց առաջին պիլոտներ խոշորացված համայնքների, մենք այժմ ունենք 18 խոշորացված համայնք և պլյուս 34 խոշորացված համայնքներ նոյեմբերի 5-ին արդեն դրությունները ելնելու։ Տրամաբանությունը նաև, որ խոշորացված համայնքներում բոլոր տեսակի միջազգային թե տեղական ներդրումները խոշորացված համայնքներում են լինելու, որտեղ այնտեղ այդ ներդրումը իրականացնելուց հետո այդ շահագործումը հնարավորություն է տալիս արդեն խոշորացված համայնքի բյուջեին այդ պահպանելու, շահագործելու, զարգացնելու։ Եվ գաղափարը դա եղել, որ խոշորացված Թումանյան համայնքում, որտեղ նույնիսկ երազել չէին կարող, հիմա մենք ունենք այս լուսավոր կետերը, որ մեր փոքրիկները, գյուղի փոքրիկները հաճախում են։ Պատկասով մարսը ավելի խոշոր գյուղ ունելով հանդերձ արդեն 18 երեխա հաճախում է և ավելի այս պրոցեսը մարդկանց հույս կտա, որպեսզի իրենք գյուղին կապվեն, իրենց երեխեք եթե գյուղում կրթվում են, փոքրիկ երեխաները այդ կրթական ծրագրով անցնում են, արդեն դա ծնողի համար ամենակարևոր բանն է, իրենք գյուղին կապվելու ավելի մեծ շանս է տալիս դա։ Կառավարության այսօր գերակայությունից է գյուղական նաև դպրոցների և գյուղերում կրթության հավասար հասանելի կրթության ապահովումը։ Երկրորդ կարևորագույն կետերից մեկը, որը ևս կրթության ծրագրից է բխում, դա նախապատրաստել երեխաներին դպրոցական կրթությանը։ Եվ 5-ից 6 տարեկան երեխաները, այդ նախադպրոցական տարիքի երեխաները շատ կարևոր է, որպեսզի հաճախեն խմբային նման կազմակերպություններ,
այդ կրթական ծրագրով պատրաստվեն դպրոցին, որը թույլ կտա շատ ավելի հեշտ եւ դյուրին ապահովել մուտքը դեպի դպրոց եւ դրանովից բարձրացնել նաեւ արդյունավետությունը դպրոցական կրթության։ Խոշորացված համայնքներում այսքանով մեր ծրագրերը բնականաբար չեն ավարտվում, չեն ավարտվում եւ ամփոփվում։ Մենք ծրագրերի ընդհանրապես սկիզբն ենք դրել եւ այնինչ խոշորացման ընթացքում միջև ընտրությունները մենք խոստացել էինք, փորձում ենք իրականություն դարձնել, հատկապես բոլորը շատ լավ գիտակցում ենք, որ խոշորացումը ինքնանպատակ չի եղել եւ խոշորացումը արվել է կոնկրետ տվյալ համայնքի բնակիչների համար, որպեսի ծառայությունների ծավալները մատուցվող մեծանա։ Եվ այս այն շատ կարևոր մի ծրագրերից է, որ համայնքը փորձելու է նոր ծառայություններ մատուցել իր բնակիչներին, իր համայնքի երեխաներին։ Այնինչ երբևիցե այս համայնքներում չի եղել, եւ մանկապարտեզը ինձ համար որպես կրթական ամենակարևորագույն ծրագրերից մեկը շատ կարևոր է եւ այսօր մենք իրականություն դարձրեցինք։ Ահնիձորցի ու մարցեցի սաներին Յունիսեֆի կողմից նաև նվերներ հանձնվեցին։ Հյուրերներ շրջեցին հաստատություններում, ծանոթացան ստեղծված պայմաններին ու բարիերթ մաղթեցին արդեն նախակրթարաններ հաջախող մոտ կորիստաներին։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ, Մարց, Ահնիձոր։